Բարի ողջույն բոլորիդ։ Սիրելիներ, Հովանեսի ավետարանի 15-րդ գլխի 17-րդ համարը հետևյալն է. Այս եմ ասում ձեզ, որ սիրեք միմյանց։ Եթե աշխարհը ձեզ ատում է, իմացեք, որ նախ ինձ է ատել։ Եթե այս աշխարհից լինեիք, աշխարհն արդեն որպես իրենը ձեզ սիրած կլիներ։ Բայց որովհետև այս աշխարհից չեք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարհից, դրա համար աշխարհը ձեզ ատում է։ Այո, սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոս այստեղ սաստիկ է ներկայացնում հարցը, ասելով, որ աշխարհը ձեզ ատում է, եւ այդպես էլ եղավ։ Մանավանդ առաջին շրջանում այդ քրիստոնեության տարածման իրապես ատելություն էր քրիստոնյաների նկատմամբ, մարդիկ ուրախանում էին, երբ տեսնում էին, թե ինչպես են քրիստոնյաները նահատակվում եւ չարչարվում եւ տանջվում եւ հոշոտվում գազանների կողմից։ Այդ ատելությունը այսօր է շարունակվում է, սակայն ոչ այդպես բաց իմաստով, այլ ավելի ծածուկ իմաստով։ Դուք ինքներդ կարող եք վկայել, թե քանի անգամ, երբ խոսել եք քրիստոնյա լինելու մասին, ինչպիսի հագահարվածի առջև եք կանգնել։ Ահա, սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոս մեզ ասում է, որ այս աշխարհը այդպիսին է, որովհետև ինքը տեսնում է, որ դուք իրեն նման չեք, եւ աշխարհը փորձում է մեզ նմանեցնել իրեն։ Եվ մենք էլ շատ դեպքերում տրվում ենք աշխարհի գայթակղություններին, ասելով, որ թե մենք էլ այս հասարակության մեջ ենք, այս աշխարհի մեջ ենք, պիտի այդպիսին լինենք։ Ուրեմն, սիրելիներս, այսօրվա ընթերցումը մեզ ցույց է տալիս, թե որքան կարևոր է պահել մեր ինքնատիպությունը եւ ինքնուրույնությունը այս աշխարհի մեջ։ Մենք ինքնատիպ ենք, որովհետեւ մենք փորձում ենք նմանվել Տեր Իսուս Քրիստոսին, ձգտում ենք այդպիսին լինել, ոչ թե առանձնանալ մյուսներից, այլ նմանվել ճշմարտին, բարիին, ամենալավին, եւ որբիսի կարողանանք նաեւ մեր նմանության մյուսներին օրինակ դառնալ, որբիսի աշխարհի մեջից կարողանանք մեր քույրերին եւ եղբայրներին բերել դեպի Տեր Իսուս Քրիստոս։ Ուրեմն, ամուր լինենք մեր կամքի մեջ, հաստատուն լինենք մեր հավատքի մեջ, եւ որքան էլ աշխարհը մեզ արհամարի կամ ատի, ուրախանանք դրանից, որովհետեւ նշանակում է, թե մենք Տիրոջ ճանապարհի մեջ ենք եւ կարող ենք որպես օրինակներ մյուսներին նաեւ բերել դեպի Տեր Իսուս Քրիստոս։ Աստված օրհնի ամենքիս։